Կերպարը ավելի շատ մարդն է, մեկ-մեկ ասենք հրեշտակի կերպարանքով, մեկ-մեկ չէ, բայց իրանք տենց յուրահատուկ սիմվոլ են դառել, սիրո, խաղաղության։ Իրանք դե թռնում են, չէ, թռնում են, այսինքն մեկը ինչ-որ բան է ուզում աշխարհին ծայրից, ասում եմ, ինքը պատրաստ է արդեն թռնում է, գնում հասնում են արագ։ Լինում են դեպքեր, որ ստենց դու էլ ես պայծառանում, այսինքն քո համար էլ անսպասելի այդ ինչ-որ ստացվում է, որտեվ հա փորձում ես ինչ-որ կառավարես պրոցեսը, կեսկիս կամ բան, բայց մեկը հենց սկսում ես գործանել, ինքը ինչ պիտի լինի, էդ է լինում, պիտի ինքը համաձայն լինի, ինչ որ պիտի դառնա։ Իսկը մեր խոսակցությունը հանդարտ, համաձայնեցված, ոչ մեկ, ոչ մի մեկին բան չի ստիպում, տենց պրոցեսը տենց գնում է հանգիստ, լուր։ Ես որ առաջի անգամ կավի հետ սկսեցի, երևի մեր այդ ընկերությունը շատ միանգամից ստացվեց, կարող է հենց այդ էլ գաղտնիքն էր, որ շարունակեցի։ Դու մի երկու բան ես տալի, ինքը հակադարձում է մի քանիսը, ու տենց շարունակ դառնում է ինչ-որ բան, որը հետո ուրիշներն էլ են զգում, այդ կարևոր է։ Նկարել եմ մանկուց, հետ տենց ա սկսվել, հետո իհարկե շատ պատահական հայտնվեցի այդ կերամիկական, այդ խեցեգործական արհեստանոցեր, գործի ընդունեցին, տենց սկսվեց, վարակվեցի կավով։ Սկզբում դեմքեր չկար, զուտ աբստրակցիաներ էր ափսեների վրա կերամիկական, հետո գերեցին հայկական աղամանները, երկար ժամանակ աղամաններ եմ արել, կնոջ կերպար է, շատ էր գերում ինձ։ Հետո քիչ-քիչ հայտնվեցին հրեշտակները, զվերչի տարիները ավելի իրանցով եմ զբաղված, իրանց հետ եմ ավելի։ Դենց երևի փետրվարներ, նոր տեղափոխվել էի նոր արվեստանոց, հոգնած դենց մի ձևի պաուզա էր, գործ չէր արվում, ու փետրվարին ծաղիկս ծաղկեց, այդ երջանկության ծաղիկ են ասում։ Առաջին հրեշտակը այդ ժամանակ ծնվեց, ու տենց մի ձևի խաղաղվեց ամեն ինչ, այսինքն արվեստանոցը ոնց որ սկսեց ապրել, ու սկսվեց այդ պատմությունը։ Կերպարները մտածված չի, իրանք ոնց որ ինքնաբերաբար, չնայած ինքնաբերաբարն էլ ճիշտ չի, այսինքն այդ պրոցեսը, որ ես ուզենամ էլ չեմ կարող խառնվեմ, ճիշտ է, ես մասնակցում եմ այդ պրոցեսին, բայց ինքը ինքնաբերաբար է այդ, ինչ էլ հիմա անում եմ, ասում են հրեշտակ, բայց աչքերի արտահայտությունը, իրանց խաղաղությունը երևի դրանից է։ Կավը շատ նուրբ զգայուն նյութ է, իրա հետ սկսում ես շփվել, լրիվ մոռանում ես ամեն ինչի մասին, այսինքն ինքը տենց է, պետք է իրա հետ լինես, որ ինքը ընդունի այն, ինչ որ դու ուզում ես, ու այդ ընթացքում մոռանում ես ամեն ինչ,
ու շատ ժամանակ այդ որպես արտ-թերապիա են ասում։ Մարդկային բան կա, հատկություններ կա, որ շփվում ես այդ իրա նրբությունը, այսինքն ինքը պատրաստ է ցանկացած ֆորմա ընդունելու։ Խոսք չկա, բայց զրույց կա, լուրջ զրույց է, էլի։ Դրա համար փորձում եմ մաքսիմալ ինչ հնարավոր է անել, որ այդ լռությունը, բայց նաև խոսակցություն դառնա։ Այսինքն ուղղակի լռություն չի։ Կարելի ասել երաշտությունն է, չգիտեմ ինչ է։ Այն ինչ որ իրանք արտահայտում են։ Այդ շրջապատը, ամեն ինչ, խոսակցություն, երաշտություն, էմոցիաներ, ինքը հավաքում է մեջը, հետո լցնում է այդ տարածքը, որտեղ որ հայտնվում է։ Ամենասիրելի այդ տենց հաճելի պահը, երբ որ ծեփում եմ, որ դու ես թևեր առնում։ Իհարկե, այնպես չի, որ պրոցեսում բանկա որ չեմ սիրում կամ սիրում եմ, ինքը պրոցես է։ Իհարկե շատ հաճելի է, երբ որ այդ մտքերը, այդ ամեն ինչը, այդ վառարանից որ դուրս է գալիս, մի բան էլ պլյուսով քեզ մատուցվում է, հենց որ դու էլ ես պայծառանում, որ տեսնում ես այդ վերջնական արդյունքը։ Իհարկե սյուրպրիզներն է մեջն է։ Հիմա տենց ամիսներ ա եղել, որ վառարանը բացում ես, ամբողջ վառարանը սենց մի խոսքով կամ պայթում ա կավը, չգիտեմ ինչ ա լինում, այդ ժամանակ ասում ես, ահա, քեզ մի հատ կարգի բեր, ինչ որ մի բան են չի քո մոտ։ Եթե դու լավ չես գործնել, միանշանակ չի կարա լավը լինի։ Այդ քո հոգեվիճակը պիտի պատրաստ լինես ինչ-որ բան անելու։ Մենակ այդ դեպքում ա ստացվում, այն ինչ-որ պիտի տեղ հասնի ու մարդկանց ջերմացնի, ինչ-որ բան փոխի։ Հրեշտակներ են, ուր ուզում են կարան հասնեն։ Եվրոպայի մասին խոսք չկա, երևի բոլոր երկրները եվրոպական, Ամերիկա, Հարավային Ամերիկա, Մեքսիկա, Ճապոնիա, Աֆրիկա, իրանք խաղաղության, տենց սիրո ոնց որ դեսպաններ, հրեշտակները, հասկանում ես, որ անկախ կրոնից, չգիտեմ, մարդ ու գույնից, մարդիկ բոլորը դրա կարիք ունեն, խաղաղություն, սեր, համերաշխություն, ինչի չէ։ Ու զարմանում ես, որ կարծես բոլորը խաղաղության կարիք ունեն, այսինքն բոլոր մարդկանց էտապ է, որպեսի սկսեն արարել, բայց ցավոք մարդկությունը գնում է պատերազմի ճանապարով, որը շատ տարօրինակ է իմ համար։ Ստեղ եմ ապրում, ինչ էլ որ անեմ, ինձ թվում է ստեղի տեղի ծնունդ է։ Այդ առումով է, հայկական եմ, հետո մարդ ենք, մարդկային է, ես տենց ավելի, չեմ ուզում հայկական եմ, մարդկային է, մարդու էներգետիկան, մտքերը, երազները կրում է իրա մեջ, ու արժեքավոր է այն գործը, որ տենց ազնիվ, անկեղծ արված է, սրտով, սիրով արված է, և ինքն էլ այդ ճառագում է այդ, որտեղ որ գտնվում է, միջավայրը փոխում է։